Pivazian, եթե կարելի է մի քանի հարց գործի հետ կապված, ի՞նչն էր պատճառը, որ ինչպես դատախազը ասաց, նախաքննության փուլում Նարեկ Սարգսյանը մեղադրանքն ամբողջությամբ չի ընդունել, այժմ ամբողջությամբ է ընդունում, այսինքն ինչ փոխվեց այս ընթացքում։ Այդ հանգամանքների վերաբերյալ մենք կարող ենք նշել, որ քննարկել ենք արագացված կարգի եռելու հետ կապված հարցը, ուստի գտել ենք, որ անհրաժեշտան նաև այդ հարցին անդրադառնալ, թե ինչի այն ժամանակ մի մասով ենք ընդունել Նարեկ Սարգսյան, ինչի մի մասով ընդունել մեղադրանքը, իսկ այժմ ամբողջ ցավալով, ոնց որ պայմանավորված է նաև այդ արագացված կարգ կիրառելու միջնորդության ներկայացման հետ։ Այսինքն զուտ նաև դրա հետապով կապված, թե այլ դատական։ Նարեկ Սարգսյանի առողջական վիճակի մասին ասացիք տվյալներ պետք է հրապարակվեն, որոնք գաղտնի են և դրամփակարքով պետք է անցկացվեն, ինչ որոշում կայացվեց, հենց այդ մասով հրապարակվեց, թե չէ, քանի որ ներկայացրեց։ Առողջական խնդիրների վերաբերյալ փաստաթղթեր ներկայացվեց, այո, դրամփակ դատական նիստում, մեր կողմից փաստաթղթեր ներկայացվեցին, նաև Նարեկ Սարգսյանի կողմից կատարված այս պատերազմական իրադրության ընթացքում կատարված բարեգործությունների վերաբերյալ փաստական տվյալներ, սակայն դրանք ևս որոշակի հանգամանքներից ելնելով գտնում ենք, որ այս պահին անհրաժեշտ չի պարզաբանել, մանրամասնել։ Այս պահին սպասում ենք, որպեսզի տուժողը դիրքորոշում հայտնի, որպեսզի հայտնի դառնա արագացված կարգով կանցնի, թե ոչ նիստերը։ Այո, քանի որ արագացված կարգով գործը քննության անցնելու հետ կապված տուժողի դիրքորոշումը դատանի համար կարևոր է։ Այդ պատճառով դատանը դատական նիստ է հետաձգել, որպեսզի տուժողը ևս հնարավորություն ունենա իր դիրքորոշումը արտահայտել։